Առողջություն պարգևել բոլոր նրանց, ովքեր ունեն դրա անհրաժեշտությունը։ Հենց այս տրամաբանությամբ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն ու Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը հանրապետության ամբողջ տարածքում շարունակում են առողջապահական անվճար ակցիան։ Հաջող մեկնարկ ոչ միայն Սյունիքի, այլ նաև Տավուշի մարզերում։ Տեղում ուղեգրեր ստացած առողջական լուրջ խնդիրներով հարյուրավոր հիվանդներ համապատասխան բուժօգնություն ստանալու նպատակով արդեն իսկ Էրեբունի բժշկական կենտրոնում են։ Այս ամենին զուգահեռ Երևանից ժամանած բժիշկներն իրենց մասնագիտական առաքելությունն են շարունակում արդեն Վայոց ձորի մարզում։ Մի քանի 100-ի հասնող մարդկանց Եղեգնաձորի բժշկական կենտրոն է բերել միևնույն հոգսը։ Առողջական բազմաթիվ խնդիրներ փոխարենը բժշկին դիմելու հնարավորության բացակայություն։ Հենց տեղում ոչ միայն բուժ զննում ու ախտորոշում, այլ նաև բազմաթիվ ուղեգրեր դեպի Էրեբունի բժշկական կենտրոն, ուր ևլի արժեք ապաքինում կստանա յուրաքանչյուր հիվանդ։ Այս բարեգործությունը ժողովրդի ամենամեծ նվերն է իր կողմից։ Ես ցանկանում եմ պարոն Ծառուկյանին մեծ առողջություն եւ մեծ հաջողություններ, որպեսի սատար կանգնի հատկապես աշխատավոր ժողովրդին։ Զգում եմ աշխիս տեսողությունից, իմ ձուկը գրտվել եմ, որ գնամ Երևան վիրահատեն աշխիս։ Ակցիան շատ նպատակային է, շատ տեղին է, եւ ես մեր կոլեկտիվի եւ մեր ազգաբնակության անունից շնորհակալություն եմ հայտնում։ Հոգատար վերաբերմունք եւ անհատական մոտեցում յուրաքանչյուր հիվանդի անկախ տարիքից, քաղաքական հայացքներից ու կուսակցական պատկանելությունից, բժիշկների սենյակներից բոլորն են գոհեռանում։ Ամբողջ օրվա ընթացքում մարդկանց հոսքը չի դադարում նաեւ ջերմուկ քաղաքում։ Ամենաթեթև հիվանդից մինչեւ ամենալուրջ առողջական խնդիրներ։ Տեղաբնակներն ակցիային անհամբերությամբ ու հավատով են սպասել, առավել ևս, որ նրանցից շատերը ակցիայի շրջանակում բուժօգնություն են ստացել նաեւ նախորդ տարիներին։ Նախաձեռնությունը ոգևորել է հատկապես տեսողական խնդիր ունեցողներին։ Օպտիկական ակնոց ստանում են Ակնաբուժի մոտ մտանք, շատ լավ ընդունեց, հասնայեց, չէիմ կարմ ճարեմ, որինակ է տակնոսը, էրա ինգրստիկյա ռեկավ կթավինց։ Տավողին կտրվի աստվածաշնչում ասում, ինքը տալիս այվ իրան տրվում ա, աստված օրհնի իրան։ Մհեր Պողոսյան Արցախյան ազատամարտիային հերոսներից է, ով ռազմիդաշտում թողել է ամենաթանկը, առողջությունը փոխարենը վերադարձել է տուն բազում սխրանքներով։ Էրեբունի բժշկական կենտրոնի մասնագետներն անձամբ են այցելում ազատամարտիկին ու լսում նրա գանգատները։ Համապատասխան բուժօգնությունը ցուցաբերվում է հենց տեղում։ Ես շնորհակալություն եմ հայտնում նախ բժշկական բոլոր Էրեբունի կենտրոնի աշխատողներից եւ պարոն Ծառուկյանից, որ ինքը լավ ժողովրդին նայում ա, ընդունում ա, հարգում ա, մենք էլ իրան նույնպես, թող չլինի կարիքավորներ, թող բոլորը առողջ լինեն։ Երիտասարդ թե տարեց, հաշմանդամ թե թոշակառու, մանկավարժ թե բանվոր, Վայքի բուժմիավորում են այցելել բժշկական խորհրդատվության եւ օգնության կարիք ունեցող բոլոր բնակիչները։ Բժիշկների կողմից չի անտեսվում անգամ ամենավերջին այցելուն, ոչ միայն մեծ քանակությամբ դեղորայք, այլ նաեւ հարյուրավոր ուղեգրեր ու օպտիկական ակնոցներ։ Բարեգործական այս նախաձեռնությունը բարձր են գնահատում հատկապես սոցիալապես անապահով մարդիկ, սեփական միջոցներով բժշկի օգնությանը դիմելու մասին անգամ չէին էլ մտածում։ Ես զոհված ազատամարտիկի մայր եմ։ Մենակ ենք մնացել ամուսուս հետ, թոշակառու ենք, շատ գոհ ենք, որ գոնե ինչ-որ մեկը կա, որ մի քիչ մտածում է մեր մասին։ Շատ կարևոր ակցիա է, ծվում է անապահովներին, շատ մեծ օգնություն է ծերերին, հաշմանդամներին։ Էրեբունի բժշկական կենտրոնի 15 տարբեր մասնագիտություններ ունեցող բժիշկներն իրենց առաքելությունը հաջողությամբ են ավարտում նաև Վայոց ձորի մարզում։ Ակցիայի կարևորության եւ անհրաժեշտության ամենախոսուն վկաները փաստերն են։ Բժշկական խորհրդատվություն ու հետազոտություն ավելի քան 3000 այցելուի, 1000-ից ավելի ուղեգրեր բոլոր նրանց, ովքեր բուժման եւ վիրահատության կարիք ունեն, ավելի քան 2000 ակնոց տեսողական տարբեր խնդիրներ ունեցողներին։ Առողջությունն ամենաթանկ նվերն է, հետեւաբար այն վերականգնելուն ուղված այս նախաձեռնությունը շարունակվելու է նաև մյուս մարզերում։ Էրեբունի բժշկական կենտրոնի մասնագետների հաջորդ հանգրվանը Գեղարքունիքի մարզն է։ Վարդուհի Մելտոնյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։